Բարև ձեզ, Pastinfo եթերում դիրքորոշումն է։ Այսօր ժամը 17:50-ին կկայանա Սահմանադրական կարգի տապալման հարցով հերթական դատաքննությունը եւ դատավոր Աննա Դանիբեկյանը պետք է հրապարակի արդեն կայացված որոշումը Ռոբերտ Քոչարյանին ազատ է արձակելու, բավարարելու է պաշտպանական խմբի միջնորդությունը, թե ոչ։ Մերժելու է այն միջնորդությունը եւ այն անձնական երաշխավորությունը, որը Հայաստանի 3 վարչապետերն ու Արցախի հանրապետության 1 նախկին վարչապետերը ներկայացրել էին։ Այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության 2-րդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական խմբի անդամ փաստաբան Արամ Օրբելյանին։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար, այսօր 5:50 ոչ թե որոշում պետք է կայացնի, այլ որոշումը արդեն հրապարակի, ես հույս ունեմ որոշումը արդեն կայացվել է կամ կայացվելու փուլում է։ Եվ առաջին թերևս տրամաբանական հարցը, ինչ ակնկալիք ունեք։ Ես ակնկալում եմ, որ պետք է միջնորդությունները բավարարվեն, որ մեկը որ հերթականությամբ կդժվարանամ ասեմ, եւ պարոն Քոչարյանը այսօր կլինի ազատության մեջ, կամ կվերադառնա շարունակելու բուժումը, բայց արդեն որպես ոչ կանոնավոր։ Պարոն Օրբելյան, ինչ հիմքեր կան դատարանին ազատ արձակելու Ռոբերտ Քոչարյանին։ Վիրահատվել է, գիտենք, մի քանի միջնորդությունը եթերում պարզա հրապարակային է, հետո։ Բերեք հակառակ ձևակերպումը տամ, ինչ հիմքեր կան կալանքի տակ պահելու, չկան որևէ հիմք կալանքի տակ պահելու։ Հիմա բերեմ հիմնավորումները։ Ըստ էության եւ Սահմանադրությունը եւ Մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան եւ քրեական դատավարության օրենսգիրքը ելնում է ազատության կանխավարկածից, այսինքն մարդը պետք է լինի ազատության մեջ, քանի դեռ չկան հիմքեր անազատության մեջ պահելու համար։ Դրանց մեկը նախաքննության ընթացքում հիմնավոր կասկած եւ հիմքեր, որ մարդը կարող է խոչընդոտի քննությանը։ Եվ եթե այդ ռիսկերը չեն կարող կառավարվել ավելի նվազ միջամտության գործիքներով։ Այս պահին արկա է գրավի միջնորդություն, այս պահին արկա է COVID-19 պայմանավորված իրավիճակ եւ այս պահին ամենակարևորը արկա է անձնական երաշխավորության միջնորդություն։ Բոլոր այդ գործիքները ունակ են, եթե դատարանը նույնիսկ գտնում է, որ արկա է որոշակի ռիսկ, որ պարոն Քոչարյանը կխոչընդոտի, հիմա կանդրադառնալու չեմ դա ընդհանրում, այդ դրանք ունակ են կառավարելու այդ ռիսկը։ Հիմա նախորդ անգամ երբ որ մենք ներկայացրել ենք կալանքը վերացնելու հետո գրավի միջնորդությունները, ըստ էության Տիկին Դանիբեկյանը արձանագրել էր հետեւյալը, որ թաքնվելու ռիսկ չկա, կա խոչընդոտելու ռիսկ, բայց նվազել է։ Նվազել է այդ թվում նաև այն հանգամանքով, որ քննությունը ավարտված է, գործերը նյութը դեպոնացված է դատարանում եւ դրա հետ կապված հանգամանքներով։ Բայց գրավը մերժվել էր միայն մի տեխնիկական, կարևոր բայց տեխնիկական հանգամանքով, որ օրենսդրությունը չի նախատեսում, որ եթե խոչընդոտելու ռիսկը կանխարգելելու համար կիրառվել է գրավ, անձը փորձի խոչընդոտել, այդ գումարները կարող են պետականացվել, կարող է գնալ վերցվել պետական բյուջե, դրանով իսկ զսպելով այդ ապօրինի ենթադրյալ գործողությունը։ 2000 համապատասխան դրանից հետո եղավ Սահմանադրական դատարանի որոշում, մի հատ այլ գործող, ոչ մեր գործող, որով մենք դիմեցինք, որ կրկին կիրառվի, ասեց ճիշտ է, Սահմանադրական դատարանը ասեց, որ կարող է կիրառվի, բայց ելի փողը չեն կարող պետականացնենք։ Եվ վերջապես ազգային ժողովը ընդունեց օրենքի փոփոխություն, որով նախատեսեց նման դեպքում գումարը պետականացնելու հնարավորություն։ Այսինքն առաջին կետը այն է, որ Տիկին Դանիբեկյանը ուղղակի իր նախորդ որոշման մեջ մի հանգամանք էր մատնանշել, այդ հանգամանքը վերացել է։ Այսինքն չեն կարող գումարը պետականացնել, հիմա կարող են։ Հետևաբար այսինքն չի նշել այլ հանգամանք, չի գրել, որ գումարը նույնիսկ եթե պետականացվի չի կարող զսպի։ Սա առաջին։ Հնարավոր չէ հայտ գան այլ հանգամանք։ Կանդրադառնանք դրանց։ Երկրորդը հավելում են դրան արկա անձնական երաշխավորություն։ Իրավունքի տերության մեջ համարվում է, որ անձնական երաշխավորությունը դա ամենաբարձր բանն է, որովհետև այստեղ անձի անվան եւ անձին այլ բարի համբավի եւ այլ անձանց կողմից անձին ավելի լավ ճանաչելու հետ է կապված։ Այսինքն ըստ էության երկրի 3 նախկին վարչապետեր եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության 1 նախկին վարչապետեր տվեցին անձնական երաշխավորություն, որով հաստատեցին, որ իրենք ճանաչում են Ռոբերտ Քոչարյանին, իրենք երաշխավորում են, որ դատարանի կանչով կներկայանա Ռոբերտ Քոչարյանի դատարան եւ իրենք երաշխավորում են, որ կտրսևորի պատշաճ վարքագիծ եւ դրա համար նաեւ պատրաստ են համապատասխան գումարը վճարել դեպոզիտ հաշվին։ Այսինքն մենք տեսնում ենք, որ արկա է նաեւ անձնական երաշխավորությունը կիրառելու հիմքը, որը իր էությամբ, իր հիմքով մինչև նույնիսկ օրենսդրական փոփոխությունները ունակ է եւ կարող է կանխել եւ խոչընդոտելու ռիսկը եւ մնացած բոլոր ռիսկերը իր էությամբ։ Եվ վերջին կետը վերաբերում է COVID-19-ին, մի շարք միջազգային կառույցներ հստակ կոչ են արել, ճիշտ է, չեմ պարտադրել, չկա օրենսդրական պարտադրանք, բայց կա լավագույն պրակտիկա եւ մի շարք միջազգային կառույցներ կոչ են արել COVID-19-ի պայմաններում, քանի որ քրեակատարողական համակարգերը ամբողջ Եվրոպայում, խոսքը չի գնում միայն ինչ որ Հայաստանի մեր քրեակատարողական ծառայության մասին, իրենց կառուցվածքով,
իրենց տրամաբանությամբ, իրենց էությամբ ունակ չեն ապահովել ինքնամեկուսացումը, ինչքան էլ տարօրինակ չեն ինչի մեկուսացում, անձը մեկուսացված չի։ Ճիշտ է, երկար ժամանակ ինքը մենակ է լինում, բայց ուզիչ ինչ որ հատվածներ կա, որտեղ շփումներ են տեղի ունենում, եւ հետեւաբար դրա հիմքով նույնպես պետք է վերանայվի խափանման միջոցներ։ Այդ թվում նաև հաշվի առնելով այն սահմանափակումները, որը կա քաղաքացիների հետ կապված, կար առնվազն որոշ ժամանակ առաջ, որոնք հիմա հանվեցին, կարող է նորից մտցվի կամ չմտցվի։ Պլյուս թիրախային խումբ եւ այլն։ Դու այդ COVID-19-ը ինքնին հիմք չի, այսինքն ցանկացած վարակ հիմք չի, այսինքն եթե մենք թիրախային խմբում չլիներ, այսինքն տարիքային հարցը չլիներ, խնդիրը չէր բարձրանա, որովհետեւ զուտ հիվանդանալը եթե մահանալու ռիսկը ռեալ չի լինի հիվանդանալու դեպքում, դա ուղղակի հիվանդություն է, պետք է ապահովել, որ ինքը բուժվի, ով լինի։ Բայց եթե անձը թիրախային խմբում է, դա նշանակում է, որ ստատիստիկ տվյալներով հիվանդանալու դեպքում մահանալու ռեալ ռիսկը եւ այդ դեպքում։ Հիմա վերադառնալով, այսինքն սա երրորդ հավելյալ sense կետն է, որը էական չի, շատ էական է, որ կա 4 նախկին վարչապետերի, 3 Հայաստանի Հանրապետության եւ 1 Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։ Ուզում եմ ասեմ, միայն վարչապետեր չդիտարկենք, ուղղակի sense վարչապետը դա եզրնավոր բոլորին նույնականացնում է, բայց բոլոր անձինք բացի վարչապետ լինելուց ունեն նաև բավականին հարուստ կենսափորձ, բավականին լուրջ դերակատարում են ունեցել Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախացման եւ կայացման գործընթացում տարբեր ժամանակներում, սկսած անկախության առաջին օրերից ավարտած մինչև այսպես կոչված հեղափոխության խաղաղ հանգուցալուծման փուլում ունեցած դերակատարումները Կարեն Կարապետյան, Վազգեն Մանուկյան եւ այդ մեջտեղում իրաց դերակատարումը ասեն Խոսրով Հարությունյան, Դանիելյան, այդ բոլորը ցույց է տալիս, որ արկա միջնորդությունները չբավարարելու որևէ հիմք չենք տեսնում։ Միակ արգումենտը, որը փորձեցին մանիպուլատիվ եղանակով, այս բառը չեմ վախենա օգտագործել կիրառել դատախազները, դա Արմեն Թավադյանի քրեական գործն էր, որը ակնհայտ սխալ հայտարարություն արեցին, որ դատալեքսում կա հրապարակված, ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, որ միջդատական վարույթի ժամանակ կալանքի հետ կապված որոշումները դատալեքսում չեն հրապարակվում, այսինքն դատալեքսում կհրապարակվեն որոշումներ, եթե գործը լինում է դատական քննության ընթացքում։ Բայց ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, որ Արմեն Թավադյանի գործով, որտեղ ես նույնպես պաշտպանում հանդես գալիս, դատարանը գտավ, որ հիմնավոր կասկած չկա, որ անձը կատարել է այն արարքը, ինչի մեջ նրան մեղադրում են։ Ուզում եմ նաև ուշադրություն հրավիրել, երբ հանկարծ եթեր եկավ այդ H2-ով այն հաղորդումը, որ բռնել ենք մեկին, ով փորձում է վկաներին ուշադրություն հրավիրել, դատարանի կողմից, վերաքննիչ դատարանի կողմից որոշում հրապարակելու նախօրեին։ Այսինքն, երբ որ այդ վերաքննիչ դատարանը պետք է քննարկել գրավը կիրառի, թե չէ, նախօրեին մեկ էլ հանկարծ եկավ այդ հրապարակումը, այն որում ասինքն մենք տեսնում ենք մեջը ձայնագրություններ, տեսագրություններ, մի քանի ամիս առաջ արված, եւ հետո երբ որ նյութերին ծանոթանում ենք, պարզում ենք, որ ոչ մի նյութ չկա։ Ուղղակի սա սենսացիոն, հերթական պետական սենսացիա ստեղծելու փորձներ եւ հիմա էլ այս նույնը փորձեցին դատախազները կրկնել դատարանի դահլիճում։ Այսինքն որևէ նոր հանգամանք, ինչպես ասի, կարող է ինչ-որ բանի հայտ գալ, մենք չենք տեսնում։ Դուք չեք տեսնում, բայց դատախազները վերջին միջնորդության քննության ժամանակ նիստի ընթացքում նշեցին սա, ասեցին, այո, մենք չենք ասում, որ պարոն Քոչարյանը կխուսափի քննությունից։ Վկաների վրա ճնշում գործադրելը այստեղ խոցելի է ու բաց։ Նայեք, հետեւյալն է։ Զոր օրինակ այո, ձեր վկայակոչած դեպքը։ Այստեղից կներեք հարցս հնարավոր է կարճեն այս թեկուզ փխրուն օրինակից ու մատնանշեմ, նայեք, ինչ են կարծում դատախազները եւ ինչ են կարծում մենք, ասած մեր կարծիքով այս պահին այդքան առաջնային էական չկա, դատական ակտ է։ Հենց Տիկին Դանիբեկյանի ակտ էր, որտեղ ուղղակիորեն նախատեսել է, որ խուսափելու ռիսկ չկա, այսինքն դատախազները ասեն, մենք եթե նկատի ենք ունեցել, որ կարող խուսափի, չէ, խուսափելու ռիսկ դատարանը գնահատել է, չկա, վերջակետ։ Դատարանը գնահատել է, որ կա խոչընդոտելու ռիսկը եւ նվազ։ Հիմա դատախազները փորձեցին կրկին մանիպուլատիվ եղանակով մատնանշել Արմեն Թավադյանի գործը, արդեն Արմեն Դանիելյանի անունն է բանանում, Արմեն Թավադյանի գործը։ Արմեն Թավադյանի գործը ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, որ դա ի սկզբանե ստեղծված արեստացին գործ էր, որը ստեղծվել էր ուղղակի շոու սարքելու համար, որպեսզի պարոն Քոչարյանի նախորդ որոշումը հրապարակելու նախօրեին սարքեն TV շոու wow effect ստանային, այսպես ասած, եւ դրա արդյունքում փորձեն ստանալ են որոշում, ինչը ստացվեց, այսինքն ազդեն անուղղակիորեն դատարանի վրա, որ տեսեք ում եք ուզում բաց թողնեք, տեսեք ինչ արել վկաներին։ Դա Արմեն Թավադյանի գործով դատարան ասաց հիմնավոր կասկած չկա, որ անձը այդ գործը արել է, այսինքն երբ որ առաջին ատյանի դատարանը կալանավորեց Արմեն Թավադյանը, վերաքննիչ դատարանը գնահատեց, ասաց չի հիմնավոր կասկած չկա նույնիսկ։ Ոչ թե ապացուցված չի, երբ որ մենք ծանոթացանք նյութերին գործի, երբ որտեղ գործը արդեն ուղարկվել է դատարան,
Այնտեղ ուղղակի ակնհայտ манипուլятիվ ձևակերպումներ ա, կտորներ են հանված ամբողջ տեքստից, որը կտորներից էլ չի դա բխում, բայց հենց հանել են կտորներ, փորձել են հավաքեն ու TV ծրագիր են սարքել։ TV-ը որ այդ հաղորդումը գնաց, որպեսզի դες ճիշտ հանրատեսակում են բռնել։ Այսինքն մի հատ վկայի են ըստ քննության փորձել բանանել, հա, կաշառել որպեսզի ցուցմունք փորձի, որ 2009 թվականին, թե 8 թվականին եւ 18-19 թվականին երկու անգամ էլ ասել է ես ոստիկան եմ եղել, ես ծառայություն եմ արել այստեղ։ Ցուցարարները ինձ վրա շպրտել են իր, ոտս ջարդել են, դրանից հետո ինչ շարունակել եմ, տեսել եմ ուռելա, գնացել եմ հիվանդանոց, ստացել եմ մարմնական վնասվածք։ Այսինքն լավ ուզում եմ հասկանամ, կաշառում եմ, որ ինչ փոխի, ասի ցուցարարները ինչ չեն խփել, ոտը չեն ջարդել, այդ խփողը ցուցարարը չի եղել։ Օրինակ եմ բերում շատ կոնկրետ գործի, որպես ինչքան манипուլятիվ է։ Կարող է այսօր երեկոյան հաղորդում գնա հմեկով։ Կարող է, իհարկե կարող է, այսօր էլ մի հատ հմեկով հաղորդում գնա։ Երեկոյան չի, ժամը տենց 5:45 մի հատ հաղորդում գնա, որ բռնել ենք մի օգում, որ փորձել են նորից կաշառել։ Բայց փորձը ցույց է տալիս, որ սա արեստացին манипուլятիվ գործ է։ Այսինքն ուրեմն ճիշտ է, որ պարոն Քոչարյանի գործը, մեղադրանքը ինքը իր իրավաբանության հետ ոչ մի աղաղ չունեցող գործ է։ Ինքը իրանով ուղղակի մեդիա դաշտում հասարակական բաների ցանկություն ազդում է։ Բանա Մեդիա մանիպուլյացիաներ է լավ, եթե ասենց որոշ դեպքերում վերաձևակերպեն։ դեպքերում չեն ազդում, որոշ մարդիկ ավելի բաց են նման ազդեցության, որոշ մարդիկ ավելի կրիտիկական մտածողություն ունեն եւ բոլոր մանիպուլյացիաներին չի որ անցնում են։ Այսինքն այստեղ երկու տարվա դինամիկան ինչ հետևություններ է կարել։ Իսկ ամենասկզբից ակնհայտ էր սկզբից բումը եւ բացասական առաջին օրերից եւ մինչեւ այսօր ես տեսնում եմ բավականին մեծ քանակությամբ մարդիկ, ովքեր փողոցում մոտենում եւ իրենց համակրանքն են արտահայտում, ոչ թե հակա, այլ համակրանքն են արտահայտում։ Առաջին օրերին ավելի տենց ասեմ թաքուն ականջին մոտիկ, հիմա նաև սոցիալական հեռավորությունը պահելու պահանջով շատ ավելի բաց եւ շատ ավելի հպարտ են ասում։ Մարդիկ արդեն հասկացել են շատ հստակ, որ այստեղ քրեական գործ չկա։ Հիմա մանիպուլյացիա է արվում, որ մարդիկ ուզում են դատի, նման բան չկա։ Մարդիկ հասկացել են, որ այսպես կոչված սահմանադրական կարգատապալելու գործը ջուրա օթա վակուումա ինչ ուզում եք ասեք, այլ վարորդագործեք։ Այսինքն այստեղ գործ չկա, սա պետք է կարճվի։ Սա կարճվելու է վաղ թե ուշ։ Ուղղակի մարդիկ են արդեն դա հասկացել, մարդիկ են արդեն հոգնել այս արհեստական դատական գործընթացից, որը տեղի է ունենում։ Դատարանի վրա կան ճնշումներ։ Դատարանի վրա ճնշումներ կան, եւ այդ ճնշումները պետք է մենք բաժանենք մի քանի խմբի։ Ուրեմն ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, որ դեռևս որևէ բացահայտում, որևէ հայտարարություն, որևէ գործ, որը տեղի կունենար Արտուր Վանեցյան, Սասուն Խաչատրյան, Արտուր Վանեցյան, Նիկոլ Փաշինյան հեռախոսազրույցների արդյունքներով զարգացում չի եղել։ Այսինքն մենք դիմել ենք դատարան, որպեսզի մեզ առաջին տուժող, մեր չեն ճանաչել տուժող, ասել են դե տենց չի հաստատվել եւ այդ գործընթացը տենց տրվել է։ Ուզում եմ սա ամենաառաջին ամենակենտրոնական կետն է, սա ակնհայտ ուղղակիորեն երկու բարձրաստիճան պաշտոնյաներ խոսում են դատարանին ինչ որ բան ասելու կամ ասած լինելու մասին այս գործի շրջանակներում տարբեր անձանց մասով եւ պարոն Խաչատուրովի եւ պարոն Քոչարյանի եւ նախագահի եւ Խաչատուրովի գործով։ Որևէ նորություն չկա, բայց կարծես թե պարոն Խաչատրյանն ասել էր, որ ինչ որ գործընթացներ են, այո, սա Չէ, վախնանացման է։ Չգիտեմ, հիմա հետեւյալն է, մենք հələ չտեսանք ինչ որ մեկին դեռ բակալ է, կալանավոր են Եղադրեմ փողը։ Դե գուցե բարդ գործ է, պարոն Օրբելյան։ Շատ բարդ է։ Ինչ ասեմ, գաղտնալսումները կան, հեռախոսները կան, բջջային օպերատորի տվյալները կա, բայց չեն կարողանում բացահայտել, մանավանդ որ այդ մարդիկ հայտարարել են, որ դա իրենք են խոսել։ Եվ երեքն էլ, այսինքն Նիկոլ Փաշինյանն է հայտարարել, որ դա իր խոսակցությունն է, եւ Արտուր Վանեցյանն է հայտարարել, որ դա իր խոսակցությունն է, եւ Սասուն Խաչատրյանն է հայտարարել, որ դա իր խոսակցությունն է։ Ճիշտ ավելացրել են մոնտաժվել է, թե ինչն է մոնտաժվել, տենց էլ չհասկացան, բայց չբացատրեցին, որ այս սենց ենք ասել, այս սենց են ցույց տվել, այսինքն այս կտորը կտրել են իմաստը փոխվել, հա։ Ինչևից է, սա ամենաառաջին կենտրոնական։ Լավ։ Հստակ արձագանք չի ստացել դատարանների շրջափակման գործընթացը։ Միջազգային կառույցները հստակ հղեցին, ցենց ասենք, ազգանշան, որ չի կարելի, բայց դեռևս էլ շարունակում են անցնել, որ դա նորմալ գործընթաց է։ Մենք երեք չանցած օրը տեսանք ազգային ժողովում մարդու իրավունքների պաշտպանի եւ պատգամավորների հետ վերաբերական քայլական, որը ոչ բարձր տոնով խոսել է եւ ինքնավստահությունն ու ինքնահավանության այդ էլեմենտը։ Մենք դրանից առաջ տեսանք
Դες կրտուկ ասեմ, թե բռնություն ասեմ, թե առնվազն ակտիվ բանավեճ եւ օպոզիցիոն խոսքը լրացնելու փորձ ամբողջական, այսինքն ուժը օգտագործելով ֆիզիկական ուժը։ Մենք տեսանք դրա արդարացման փորձ։ Այսինքն այս ամբողջ ֆոնը դատարանները շրջափակելու, դրանից առաջ դատավորներին վնգստացող անվանելու, դրանից հետո դրան նույնպես արձագանք չհետևելու։ Այս բոլորը հաշվի առնելով ակնհայտ ճշմարտակ են դատավորները։ Գումարած այս վեթինգի օրենքի նախագիծը, որը պետք է լինի, պետք է չլինի, ոչ մի հստակություն չկա դատաիրավական բարեփոխումների շրջանակներում, ես ոնց ասենք, վեթինգ ասենք, թե ինչ ասենք, հա, պրոցես ասենք, դա պետք է լինի շատ արագ ինչ-որ գործընթաց։ 5 տարվա, 6 տարվա գործընթացը ունակ է ստեղծել լրիվ կամակատար դատական համակարգ։ Իր ամբողջ այս գործընթացի իմաստը պայմանական վեթինգ բառը, որ օգտագործում են երբեմն լյուստրացիա բառը, ինչին տենց այդքան էլ կողմ չեմ, իրականում շատ ավելի հետաքրքիր գործիքներ կան, բայց դրա իմաստը հետևյալն է, որ մարդիկ մաքրվեն անցյալից եւ դրանից հետո երաշխավորված լինեն, որ անցյալը ոչ մեկին իրենց իրավունք չի ունենալու հիշեցնել եւ ազատ գործեն ապագայով։ Վեթինգն էլ կլներ, անցումային արդարադատությունն էլ կլներ, ավելին ՍԴ-ի հարցերն է կլուծվեր, եթե այս չարաբաստիկ կորոնավիրուսը չլիներ, պարոն Օրբելյան։ Եթե Քոչարյանին այսօր ազատ են արձակում, ինչ ընթացակարգ է սպասվելու հաջորդիվ, եթե ազատ չեն արձակում, ինչ սպասել հաջորդիվ։ Նույն վերադառնանք կորոնավիրուսին, հետո գնամ առաջ։ Ուրեմն ես ընդունում եմ, որ դեր ասածը որոշակի սարկազմի էլեմենտ բանի, հումոր ասենք, սարկազմ ասենք էլեմենտ ուներ, իհարկե, խնդիրը հետևյալն է, ցանկացած գործընթաց կլինի ՍԴ-ի հետ կապված, կլինի վեթինգի հետ կապված, կլինի ապօրինի գույքի հետ կապված, դա պետք է լինի իրավաչափ, որպեսզի մենք չմտնենք փակցիկլ, ինչպես մտել են մի շարք երկրներ, այսինքն ամեն հաջորդ իշխանություն, ամեն նախորդ իշխանության այս նույն գործընթացով անցնում է։ Մենք բոլորս ուզում ենք մտնենք մի ցիկլ, որտեղ կմտնի երկրի զարգացման եւ երկիրը կգնա դեպի համընդհանուր զարգացման, այլ ոչ թե թշնամիների, ճամբարների բաժանելու, լավերի, վատերի ու վերջումը վերջնական պարակման, ինչը մենք բազմաթիվ անգամներ տեսել ենք Հայաստանի պատմության ընթացքում վերջին 3000 տարիների ընթացքում, վերադառնալով հետագա քայլերին։ Հիմա ըստ էության մեր պետք է ուզում բոլորը նաև հասկանան ինչ միջնորդություն է քննարկվում հիմա։ Խոսքը գնում է կալանքը այլ ընտրանքային խափանման միջոցով փոխարինելու կամ ընդհանրապես վերացնելու միջնորդություն։ Ինչ է դա նշանակում։ Գործը շարունակվելու է։ Գործը չի ավարտվել։ Գործի արդյունքներով, եթե ես գտնում եմ հիմքեր ընդհանրապես չկան, բայց եթե հաստատվի, որ ինչ-որ անցկատարել է հանցագործություն, պատժվելու է եւ նկարելու է պատիժը։ Եթե չհաստատվի, ինչ ես տեսնում եմ, որ ակնհայտ պետք է հենց հիմա կարծվեր գործը, ապա անձը ավել նստած չի լինելու մի բանի համար, որը չպետք է նստել, հա, այսինքն կալանքը ունի շատ սպეციფიկ նպատակ, ինքը չպետք է լինի եւ չի կարա դիտարկվի որպես պատիժ։ Մենք տեսնում ենք, որ պարոն Քոչարյանին այս պահին պահում են քրեակատարողական հիմնարկում որպես պատիժ։ Այսինքն ոչ թե որպես խափանման միջոց։ Կներեք, այսինքն հնարավոր է վաղը մյուս օրը պարզվի, որ Քոչարյանը մեղք չունի։ Ոչ թե հնարավոր է, պարզվելու է։ Բա այս նստած էտապը ինչ է լինելու։ Ստացվելու է, որ ինքը պայմանական ասենք ապօրինի նստեց, որովհետև ինչ եմ ասում նաև ապօրինի, որովհետև կարող է լինի խափանման միջոց, որը վերջում արդարանա, բայց այդ պահին հիմնավորված լինի հանգամանքներով։ Այս պահին ես գտնում եմ, որ պարոն Քոչարյանը արդեն ապօրինի է նստում, այսինքն որովհետև կա մի շարք հանգամանքներ, որոնք հստակ մատնանշում են, որ այս գործը չէր կարող հարուցվել։ Իդեպ երկիրը լքելու գործոնն էլ է վերանում, չէ՞, այս պայմաններում կարծես թե։ Երկիրը լքելու գործոնը կրկնում եմ, դատարանը արձանագրել նման ռիսկ չկա, հասկացա, չենք էլ քննարկում։ Հիմա վերադառնանք հիմա ինչ ա լինում հիմա։ Պարոն Քոչարյանը տեղափոխվելու է, բուժումը ավարտելու է, ինչքան որ կարիք կլինի հիվանդանոցում մնալու, հետո տեղափոխվելու է տուն, եւ տնից գալու ամեն անգամ դատարան, ուրիշ ոչ մի բան չի լինելու։ Գործը շարունակվելու է նույն եղանակով, երբ որ գործի արդյունքներում կունենանք վերջնական դատավճիռ, կողմերից մեկը կբողոքարկի, չի բողոքարկի, որ կլինի արդեն վերջնական դատախանը, կտեսնենք, որ արդարացվեց, հիմա եթե կտեսնենք, որ չարդարացվեց, համապատասխանաբար պատիժ կրելու խնդիր կլինի, բայց կրկնում եմ, չարդարացվելու հիմք չկա, որովհետև այստեղ խնդիրը փաստերին չի վերաբերվում։ Խնդիրը շատ պարզ իրավական հարց է։ Նախկինում բազմաթիվ անգամ կիրառվել է, որ 2009 թվականին օրենք է փոխվել եւ 2008 թվականի արարքների նկատմամբ այդ հոդվածով ոչ չի կարա քննվի, այսինքն ոչ թե այդ հոդվածին համապատասխանում է, չի համապատասխանում։ Ուզում եմ ուշադրություն հրավիրեմ այն հոդվածը, որով ըստ էության 2008 թվականին գործել է, դա իշխանության յուրացումն է։ Պարոն Քոչարյանը իշխանություն չի յուրացրել 2008 թվականի ապրիլի 9-ին, ոնց որ նախատեսված է եղել սահմանադրությամբ եւ գործող օրենսդրությամբ, դադարել է լինել երկրի նախագահ եւ ուղղակի հեռացել է քաղաքական գործընթացներից դեպի ավելի пассив գործընթաց, որպես երկրորդ նախագահ եւ որպես երկրորդ նախագահ որոշ հարցերի վերաբերյալ դիրքորոշումներ արտահայտել։ Բայց քաղաքականության, այսինքն իշխանությունը չի շարունակել պահել, այդպես չի որ մի հոգում դեռ նստածրել է ու սկսել ենք ինչ որ ապօրինի ինչ որ գործընթաց։
2008 թվականին գործող հոդվածն է իշխանության յուրացում։ Հիմա իրան առաջադրված է մեղադրանք դրա համար։ Ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, այսինքն պետք է հասկանանք, հա, փոխվել է հետո ըստ մեղադրանքի, տենց ասում նույն հոդվածն է, ուղղակի անունը մի քիչ փոխել են, չէ, նույնը չի։ Վերադառնանք երկրորդ հարցին։ Եթե խափանման միջոցը չի փոխվում, ինչի մասին չեմ ուզում մտածել, բայց հետեւաբար այդ որոշումը ենթակա է բողոքարկման, վերաքննիչ դատարանում, որից հետո վճռաբեկ դատարանում եւ որից հետո համապատասխանաբար միջազգային ատյաններ։ Կդիմենք թե չենք դիմի, որ փուլում կլինի կքննարկենք։ Ինձ համար իրականում ընդհանրապես հաճելի չի որևէ գործով միեդում ունենալ հաղթանակ։ Ինձ համար հաճելի է, որ այդ խնդիրները լուծվեն Հայաստանի Հանրապետությունում։ Մեր դատարանները պետք է հասկանան, որ իրենք են առաջին արդարադատություն իրականացնող ատյանը։ Իրենք են այն ատյանը, ովքեր պետք է ապահովեն մարդու իրավունքները։ Չպետք է մարդկանց հույսը լինի միեդը, չպետք է մարդկանց հույսը լինի այլ ատյաններ, պետք է մարդկանց հույսը լինի առաջին ատյանի ընդհանուր ավարտության դատարանը։ Դա է հիմնական կետը, որ հասնենք դրան, որ մարդկանց հույսը դա լինի, հույս ասած ինիկացիոն ունեմ ակնկալիք այդ դատարանից լինի, մենք ուրեմն կունենանք այն դատարանը, որ ունենք։ Պարոն Օրբելյան, չգիտեմ մեր դատարանները ինչ կհասկանան թե չէ, բայց վերջին 2 տարվա ընթացքում ներքաղաքական օրակարգի ամենաշատ օգտագործվող բառերից մեկն հենց դատարաններն են։ Սա լավ է, վատ է, վերաիմաստավորման կբերի թե չէ, բայց վերջին հարցս միեդի մասին խոսեցիք, միեդից կա նորություն։ Այնտեղ ուր ենք հասել։ Եթե չեմ սխալվում 14 բողոք եւ 16-րդ արձանագրության հիման վրա նաեւ համանդրական դատարանի դիմումի հիման վրա գործը։ Բողոքներից 10 համարյա մեծ մասը այսպես ասած գրանցված են բացի վերջին երկուսը եւ համապատասխանաբար դեռևս նախնական ուսումնասիրության փուլում են։ Ժամկետային առումով ինքը ընթացքի մեջ է, այսինքն չկա միեդում որևէ հստակ ժամկետ, երբեմն որոշ process-ներ արագանում են, երբեմն որոշ process-ներ դանդաղում են։ Կարծում եմ նաև այդ բոլորը պայմանավորված է 16-րդ արձանագրությամբ կարծիք տալու հետ կապված, որ մեկը մյուսին չխաչաձևի, քանի որ ես նոր որ ասացի, որ առաջնային դատարանները մեր դատարաններն են, ուզում եմ նորից ուշադրություն դարձնել, որ միեդը իր այդ սուբսիդիարության հավելյալ մակարդակ լինելու վրա շատ ուշադրություն դարձնում։ Ինքը չի ուզում դառնա ընկալվի որպես 4-րդ ատյան։ Ինքը ասում է, ես ձեր վճռաբեկը չեմ։ Ես մարդու իրավունքների եվրոպական դատարանն եմ, որը նպատակ չունի ձեր վճռաբեկի որոշումները ուղղակի որպես եւս մեկ վճռաբեկ քննարկեմ։ Ես քննարկում եմ միեդի խախտումները նպատակ ունենալով հասնել նրան, որ ձեր երկրում այդ խախտումները տեղի չունենան։ Եվ սա է շատ կարևոր, որպեսզի դատավորները դա անցնեն։ Այսինքն միեդը նպաստում է, որպեսզի տեղային դատարանները կատարելագործվեն։ Բացառապես դրա համար, այսինքն ոչ միայն դատարանները օրենսդրությունը կախված որտեղից է խնդիրը գալիս։ Ոչ թե դառնա դատարանների դատարան։ Ինքը առընթատ մատնանշում է ինքը բոլոր որոշումներով, այսինքն ես նպատակ չունեմ դիտվեմ որպես 4-րդ ատյան, որտեղ ես վերպետական 4-րդ ատյանի դատարան չեմ։ Ես խնդիր ունեմ, որպեսզի գնահատեմ արդյոք պետությունները կատարում են իրենց պարտականությունները մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի։ Եվ եթե չեն կատարում, ես փորձում եմ արդեն դարձանագրեմ, մատնանշեմ, եթե դա համակարգային խնդիր է, ավելի համակարգային, եթե դա համակարգային չի, ավելի անհատական, բայց խնդիրը վերջնական այնա, որ հասնենք մի կետի, որպեսզի ներպետական դատարանները, ներպետական օրենսդրությունը, ներպետական պրակտիկան լինի այն ատյանը, այն տեղը, այն գործիքը, որը մարդու իրավունքները պաշտպանվում են։ Եվ մեր գործով ես նմանատիպ հույս ունեմ, այսինքն Տիկին Դանիբեկյանից ես իրականում այդպես ձևական չեմ ասում, ձևի համար չեմ ասում, ես ակնկալում եմ այսօր համապատասխանաբար խափանման միջոցը փոխելու կամ վերացնելու որոշում։ Այսինքն մեր միջնորդությունները բավարարելու կամ միջնորդություններից առնվազն մեկն ու մեկը դեր ասենք։ Հնարավոր է այսօր ազատ արձակեն, հետո ինչ-որ նոր հանգամանք գա նորից, ինչ-որ փուլում։ Նայեք, խափանման միջոցը կարճ ավարտում ենք։ Երկու մասի, երկու զարգացում կարող են։ Այս հնարավոր է այսօր ազատ արձակեն, գնա վերաքննիչ դատարան, մակագրվի Արմեն Դանիելյանին եւ մենք նիստի ուղղակի չգնանք էլ, որովհետեւ նույն մեկ այլ չթողնում խոսենք այսպես ասած, հա։ Երկրորդ տարբերակը ցանկացած անձի նկատմամբ ում խափանման միջոցը վերացված է, ում չկա խափանման միջոց, եթե ինքը քննության ընթացքում սկսի գործողություն անել, օրինակ ոչնդոտել, օրինակ հանգարել, օրինակ ինչ-որ process, միշտ կարելի է խալանավորման հարցը նորից բարձրացնել։ Այսինքն, երբ որ կլինի էպիզոդ, որտեղ կտեսնենք, որ այո, տեղի է ունեցել ինչ-որ փորձ ոչնդոտելու, միանշանակ անհրաժեշտ է այդ ժամանակ քննարկել խալանավորելու անհրաժեշտությունը։ Ուրիշ հարց չկա այստեղ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական խմբի անդամ փաստաբան Արամ Օրբելյանին։ Շնորհակալ ենք նաև ձեզ ուշադրության համար։